Բարևներ, թեքում եմ կամերան, որ ձայնը գրվի։ Հա, ուրեմն տեսեք, ես էլ սենյակում էլ չեմ կարողանում առանց այդ էլ ձայնագրեմ, դուրս եմ եկել։ Այդ վերևի հարևանի թոռնիկներն են եկել, թռվռում, առանց այդ էլ դե պրախադնոյ двոր է, էլի։ Հիմա դուրս եմ եկել ստեղ, ստեղ էլ բան չի, ու ստեղ կամ պետք է ասես նաչիկում նստած լինես, հենց այլանդակ տեղ է, պատկերացնում եք, էս բան է։ Ով ասես կարա մոտենա, երեկ պատկերացնում եք, սենց նստած էի մի տեղ, էլի էս կողքի այգում։ Այգի ոնց է, ասես, էսի մայթն է, հա, հələ պատկերացնում եք, ահա, ասես նստած էի, հա։ Երեք հատ լյակոտ մոտեցան, մեկը 22 տարեկան, մյուսը կարող է մի 24, 25, մյուսը вообще երեխա էր։ Կլներ մի երևի 5-րդ դասարան, երևի 6-րդ դասարան, չգիտեմ։ Լյակոտ էլի։ Մը պատկերացնում եք։ Ասես նստած եմ, մոտենում են, բրատ է, բրատ է։ Ես քեզ ինչ բրատ, արա, 58 տարեկան մարդ եմ, սենց բանով էլի, բայց լավով է էլի մտան, բրատ է, բրա, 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 ասում եմ, չեմ հասկանում, էլի գնացեք, չեմ, անգլերեն ասեք, չեմ, մեկ է սենց արեց, կուրվա, ասի, ինչ, հելա որ սիկ, оказывается, բա, չէ, չէ, կլուբ, ասում, ասի, ու բացատրում էր ինձ, ասեց, ստրիպտիզ կլուբ, ուրեմն պատկերացնում եք, այդ լյակոտները ինչ աստիճան լկտի, ես նստած եկել ինձանից հարցնում են, էս Պադգորիցան առանց էդ գյուղ է, բա դրանք էլ լրիվ երևի այդ կողք, ասես, կանց թե գյուղ вообще։ Եկել է ստրիպտիզ կլուբի, արա ասի հելեք, հիմա չգիտեմ։ Դու ներ ինչ կանեիր, օրինակ, ընկեր երևանցի տես։ Ունես վատ զգացի, որ մի հատ բեյնին մի հատ չհարցնեցի։ Ասի հելեք սիպտին, լավ է, հելեք գնացեք, քշեցի գնացին, էլի։ Դու հասկանում ես ինչ այլանդակ տեղ է սա։ Հիմա, հա, դի ռեխը ցխե, չգիտեմ, բայց էլի վատ զգացի, որ ռեխը ասի դավայ ստուս մաքրվեք, բայց ես ուրիշ բան էի ուզում, այ, էս իմ վիճակով, էս այլանդակ տեղում, ուզում էի ուրիշ ձայնագրել այն ինչ որ, բայց չեմ կարողանում։ Ես հիմա փաստորեն նկարագրում եմ իմ վիճակը, էլի, փաստորեն։ Որտեղ եմ, ես հիմա ինչ անեմ այս վիճակով։ Ներքաղաքական հայաստանյան, ինչ, էլ ինչ ասեմ։ Նոր մի քիչ առաջ նստած էի, մի հատ Զաբեգալովկայում, ասենք, ավտոմատ էլի, սուրճ, որը ավտոմատից ամենաէժան սուրճը, դե որ կոֆե էլ չխմեմ, ուրիշ, ու ցիգարետ ուրիշ դե անելու բան չկա էլի, մի քիչ ասենք, расслабиться, ուրիշ ոչ մի բան։ Երկու հատ ռուս մտա, մի անգամ էր այդպես դեպք եղել, հենց բերանները չբացած, արդեն ես բերանները փակեցի, դες լավ է, հետո կպատմեմ, բայց հələ կարծին է, էլի, մի հատ սիտուացիան հələ։ Ես հետևս մի հատ թուրք ա նստած, լիքը թուրք, արա, հեռախոսով խոսում ա, բռ, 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 այդ թուրքեր են, էլի։ Ռուսներ են մտնում։ Սենց մի հատ ղախպա այլանդակ տեղ, էլի, արա, էս ինչ закон подлости, էլի, ոնց ասեմ, подлость հայերեն ոնց կլինի, մի հատ գրեք, էլի։ Закон, բայց ինչի եմ ես այստեղ։ Ո՞ւր անձնագիրս։ Դիմել եմ Աստծուն, բա, հələ մի տարի առաջ, չափն էլ այնտեղ հոլովակների մեջ չկա ոչ անձնագիր, ոչ էլ ոչ մի բան։ Նա ինչ երկար է պահման ասում սիգնալը, նա գեղցի էլի, գեղցի։ Կարար մի հատ պպ աներ, տրաքում եմ ես սրանցից։ Չստացվեց ձայնագրել, չստացվեց։